Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 հոկտեմբերի 11-ին կառավարությունում հանդիպել է արտախորհրդարանական ուժերի հետ։ Արմլուրեի հետ զրույցում Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանն ասաց, որ Փաշինյանի հետ հիմնականում Հայաստանի արտաքին քաղաքականության ու արտաքին վեկտորի հետ կապված հարցեր են քննարկել։ Նրա փոխանցմամբ, թեև որոշակի անհամաձայնություններ ունեն Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մասով, բայց հասկանում են այս պարագայում ու այս իրավիճակում միջանկյալ ինչ-որ փաստաթուղթ պետք է ստորագրվի։ Մանրամասները հեռախոսազրույցում։ Փաշինյանը հիշում է մեզ հետ վերջին հայտարարությունների նպավորություններով։ Մենք քննարկում ենք նրա արտաքին քաղաքական քայլերը Նյու Յորքում, Փարիզում, Պրահայում և խոսակցության հիմնականում այդ հարցերին էր վերաբերվում։ Մենք նույնպես որոշ կարծիքներ հայտնեցինք, կիսվեցինք, համեմատեցինք մեր մոտեցումները։ Հայաստանի Եվրոպական կուսակցությունը համարում է վերջին զարգացումները բարենպաստ Արցախի և Հայաստանի համար։ Մենք մեր աջակցություն ենք հայտնում արևմուտքի հետ ներդրման, եվրոինտեգրման զուգահեռ միջազգային կառավարության քայլերին։ Իսկ դուք տեսնում եք, որ կառավարությունը իսկապես գնում է արևմուտքի հետ քայլերի մերձեցմանը, թե պարզապես շղարշ է այսպես արտաքին։ Չէ, մենք դա տեսնում ենք, մենք համոզված ենք դրանում, և այսպես ոչ միայն մեր կառավարության բարի կամքն է մեզ դրանում համոզում կամ հայտարություններ, այլ այն, որ քաղաքական վերլուծությունը ցույց է տալիս արևմուտքի շարունակվածությունը դրանում, և դա մեզ էլ ավելի մեծ վստահություն է ներշնչում գործընթացների անբեկամելի վերաբերյալ։ Հետևաբար ինչ եք կարծում, էլ ավելի ընդգրկված կլինի եվրոպական հարցերում ձեր տեսակետը լսելու մասով այս կառավարությունը։ Ես վստահ եմ, ես երեկացել եմ, մենք աջակցում ենք այս քայլերին, և այդ քաղաքականությանը ոչ այն պատճառով, որ մենք ենք ընդունել կառավարության դիրքորոշումը, այլ հակառակ, այլ պատճառով, որ կառավարությունն է ընդունել այն դիրքորոշումը, որը տարիներ շարունակ արտահայտում էր Եվրոպական կուսակցությունը։ Այս օրերին հաճախ է խոսվում, այսպես ասած, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման մասին, թե Հայաստանի կողմից, թե Ադրբեջանի կողմից մամուլի հիմնական թեման դա է և հասարակությանը հուզող։ Այս թեմաների մասով ինչ խոսակցություն եք ունեցել Փաշինյանի հետ։ Մենք ունենք անհամաձայնության եզրեր այնտեղ, բայց սկզբունքորեն մենք համարում ենք, որ որևէ միջանկյալ լուծում պետք է։ Մենք հասկանում ենք, որ աշխարհաքաղաքական զարգացումները շլացուցիչ են, մենք տեսնում ենք ինչ է կատարվում ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում, մենք հասկանում ենք, որ դա բերելու է անխուսափելի քաղաքակրթական փոփոխությունների, և համարում ենք, որ որևէ պայմանագիր այս շրջանում, ես ասեի այսպես, միջանկյալ է, որպես միջանկյալ համաձայնագիր, որը ֆիքսում է այս վիճակը, նման պայմանագիրը անվանենք խաղաղության պայմանագիր, թե այլ կերպ ընդունելի է, որովհետև դա փուլ է, կլինեն այլ փուլեր, եթե Հայաստանը հետևողական լինի իր ժողովրդավարական զարգացման ուղղությամբ, ապա գնալով ժողովրդավարական Հայաստանի և բռնապետական Ադրբեջանի քաղաքական դիրքերը և քաշը միջազգային ասպարեզում, գնալով ավելի են տարբերվելու իհոգուտ Հայաստանի, այդպես որ արցախյան հարցում նույնպես մենք տեսնում ենք բազմաթիվ հնարավորություններ, որոնք մարտահրավերների հետ մեկտեղ չի կարելի չնկատել, այդպես որ մենք դիտում ենք այս խաղաղության պատասխանատվությունները որպես անհրաժեշտ քաղաքական և դիվանագիտական թուլ։ Ասացիք, որ հիմնականում համաձայն չեք, ենթադրում եմ Փաշինյանի ներկայացրած թեզերի հետ, և դուք ինչպես եք պատկերացնում դա։ Ավելի
ավելի շատ ոչ թե թեզերի հետ, այլ այն ոճի, այն ձևակերպումների հետ, որը նա է ներկայացնում, և մենք ուղիղ այդ մասին ասում ենք։ Իսկ դուք ինչպես եք պատկերացնում, որն է տարբերությունը, որ անհամաձայնություններում եք։ Անհամաձայնությունը այն է, որ մեր քաղաքականությունը անպայման պետք է քաղաքական հեռանկարներ ունենա, և ազգաբնակչությունը, ինչպես նաև ողջ հայությունը, պետք է տեսնի, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե լուծում է մեկ ամսվա, մեկ տարվա խնդիրներ, ինչը նույնպես անհրաժեշտ է, մենք պետք է մեր քայլերը տեսնենք հեռանկարում, քաղաքական պատմական հեռանկարում, ուստի անգամ խոսելով խաղաղության մասին, մենք պետք է կարողանանք ինչ-որ ձևակերպումներ գտնել, որոնք ավելի շահեկան են։ Օրինակ, ես նախորդ հանդիպմանը մաքս գնալուց առաջ Պաշինյանը խորհուրդ է տալիս խոսելու գենոցիդ և պատրիարքիդ, այսինքն հայրենազրկում և թևասպանություն եզրույթները օգտագործելով Ադրբեջանի գործողությունները որակելու առումով։ Ես հիմա այլ եմ համարում, որտեղ խիստ անհրաժեշտ է, որ պետք է հստակ քայլեր անել, որպեսզի Ադրբեջանը հայտնվի Ռուսաստանի հետ նույն դաշտում աշխարհի ընկալման տեսակետից, և դա պետք է անել նախև առաջ Հայաստանը, որ Հայաստանը պետք է Ուկրաինայի հետ նույն դաշտում ընկալվի, և դա նույնպես նախև առաջ Հայաստանի իշխանությունների քայլերը պետք է լինեն։ Այսինքն, խոսքը գնում է շատ կոնկրետ դիվանագիտական քաղաքական գործողությունների մասին, որոնց իրականացումը մենք որպես եվրոպական կուսակցություն այլ կերպ ենք դիտում։ Այստեղ կան տարաձայնություններ, որոնց մասին մենք ուղիղ ասում ենք կառավարությանը։ Բնականաբար գործող իշխանությունները, լսելով նաև մեզ, որոշ բաներ ընդունում են, որոշ բաներ չեն ընդունում, դա երևի նորմալ քաղաքական պրոցես։ Իսկ ինչ զգացիք Փաշինյանի տրամադրվածությունից, կստորագրվի ամեն դեպքում խաղաղության պայմանագիր իր Ադրբեջանի հետ։ Ես չեմ խոսի Փաշինյանի փոխարեն, ես ոչ միայն իրավասու չեմ, ես նա չեմ ցանկանա դա անել, Փաշինյանը ինքն է կրում պատասխանատվություն իր քայլերի համար։ Մենք որպես քաղաքացիական հասարակություն և քաղաքական անդիմադիր կուսակցություն պարտավոր ենք հայտնել նրան հասարակության այն մասի տեսակետը, որը մենք ենք ներկայացնում, դա ժողովրդավարական շարժումն է, դա հավքից դուրս գալու նպատակ դրած և նրան հասնող զանգվածն է, դա արևմուտքի հետ ներդրեցման, եվրոինտեգրման ջատագովներն են, դա Եվրոմիությանը և ՆԱՏՕ-ին անդամակցելու մեր համախոհներն են։